Հետաքրքիր, ոստիկանական զորքը փակել էր ճանապարհները եւ հասարակ քաղաքացիները տևական ժամանակ, 2 ժամից ավելի չէին կարողանում բարձրանալ այս առումով։ Ինչ կարող եք ասել, միթե կառավարությունը այդքան անհանգստացած։ Դա կարծում եմ իմ իրավասության շրջանակներում չի, եւ ես դրա հետ կապված որևէ մեկնաբանություն չեմ կարող տալ, եւ չեմ էլ տեսել այդ իրավիճակը։ Հա, բայց զուտ անհարմար չի, երբ որ դուք ձեզ համար այստեղ ազատ շրջում եք, իսկ քաղաքացիները այնտեղ։ Ես այդ հարցերով չեմ զբաղվում եւ կարծում եմ տեղին չի ինձ այդ տեսակի հարցեր։ Իսկ քրեակատարողական հիմնարկներում տիրող իրավիճակի վերաբերյալ ինչ կարող եք ասել, նաեւ դատապարտյալների նկատմամբ այդ վենդետաները, վերաբերմունքը։ Դե արդեն ձեր հարցի մեջ որոշակի Իրավապաշտպաններն են այդպես ահազանգում, դրա համար մեջ եմ բերում։ Ցանկացած գործի վերաբերյալ իրականացվում է քննություն, քննության արդյունքներով կպարզվի իրականությունը։ Ձեզ համար պարզ է, թե ինչպես է տեղի ունեցել հայոց ցեղասպանությունը եւ ովքեր են մեղավոր, եւ արդյոք կիսում եք Նիկոլ Փաշինյանի այն տեսակետը, որ անհրաժեշտ է հասկանալ, թե ինչ է տեղի ունեցել 1915 թվականին եւ այդ հարցը ինչպես է հայտնվել օրակարգում։ Հարցը եւս ինձ վերաբերելի չի, եթե ունեք քրեակատարական ծառայություն, ես հիմա ինձ որպես անձնական կարծիք, որպես անձ չեք մոտեցել, որպես պետական պաշտոնյա, որպես պետական պաշտոնյա եք մոտեցել եւ խնդրում եմ։ Գործընկերուհիս ուղղակի ուզում եմ ասել ձեզ համար ցեղասպանության հետ կապված ամեն ինչ ընկալելի է, անհրաժեշտություն չկա, որ ձեզ անուն ազգանունով այսպես բերեն ապացուցեն։ Նորից ես նույն պատասխանը կտամ, խնդրում եմ ինձ վերաբերելի հարցադրումներ։ Դուք այսօր գտնվում եք Ծիծեռնակաբերդի հուշահամալիրում եւ սա նաեւ ուղերձ է, որը տեսնում են նաեւ թուրքերը։ Կարող են սա որպես սադրանք ընկալել, որ Հայաստանի պաշտոնատար անձին գտնվում են։ Քաղաքական անձ չեմ, ես պետական պաշտոնյա եմ եւ ղեկավարում եմ քրեակատարական ծառայությունը։ Քաղաքական բնույթի, դիվանագիտական բնույթի հարցեր խնդրում եմ ինձ մի։ Այսինքն ձևի համար չեք այստեղ, շատ ուղիղ հարցնեմ։ Եթե ձեզ համար ամեն ինչ ընկալելի է, ապա պարզապես ձևի համար այստեղ չեք, բայց եթե ձեզ համար հարցեր կան, մարդկանց մոտ կարող է լինել ընկալում, որ ձևի համար եք այստեղ։ Որ մարդկանց մոտ ընկալում կարող է տենց լինել։ Օրինակ, լրագրողների մոտ կարող է նաև այդպես լինել, մեզ դիտողների մոտ կարող է առաջանալ, որովհետև ես ձեզ ուղիղ հարցնում եմ հայոց ցեղասպանության հետ կապված ձեր դիրքորոշումը, դուք նույն պատասխանը ձեզ կարող եմ տալ։ Կա հարց, որը որ վերաբերում է քրեակատարական ծառայությանը։ Հիմնարկներում այնպես չի, որ այնտեղ հայոց ցեղասպանության հիմա որ այդ մասին հուշարձանի մոտ պիտի ասեիք, այսօր այդ օրը չի, այսօր հարգանքի հիշատակ։ Դուք հարցեր եք տալիս դիվանագիտական բնույթի, քաղաքական բնույթի, որը որ իմ իրավասության շրջանակներում չի պատասխանելը, եւ ես իմ անձնական կարծիքը իմ ընկերներիս հետ եմ քննարկում եւ ոչ թե այս տեսակի հարթակներում։ Նշանակություն ունի ապրիլի 24-ը, որի խորհրդով այսօր այստեղ եք։ Միանշանակ իմ համար շատ սա կարևոր եւ Հայաստանի պատմության համար շատ ողբերգական դեպք է, որը որ մենք այստեղ փորձում ենք մեր Ինչպես է տեղի ունեցել այդ ողբերգական դեպքը։ Հիմա մենք պատմական հարցեր ենք այստեղ քննարկելու։ իշխանությունների համար չէ, ցեղասպանության ճանաչումը առաջնահերթություն չէ, ձեզ համար եւս առաջնահերթություն։ Ես նորից ասում եմ, դա անձնական բնույթի արդեն հարցեր եք տալիս, իմ իրավասության շրջանակներում չի գտնվում այդ տեսակ հարցեր։ Ծառայություն է ղեկավարում, ինչ է նշանակում անձնական բնույթի հարց։ Ունեք այլ հարցեր։ Այո, այլ հարցեր ունենք։ Ձեզ համակարգում կարծես թե չեն ընկալում, ինչ խնդիր կա ձեր։ Ես հասկանամ, որտեղից է այդ ընկալումները։ Նաև մամուլի հրապարակումներին հետևելով եմ ես այս հարցադրումը։ Ես այդպիսի վերաբերմունք չընկալվելու, չընկալված զգալու զգացողություն չեմ ունենում համակարգում, այնպես որ կարծում եմ մամուլի հրապարակումները խիստ սուբյեկտիվ են եւ նպատակ ունեն այդ տեսակ։ Եթե դուք Սրբուհի Գալյանի ընկերուհին չլինեիք, հաստատ այդ պաշտոնին չէիք լինի, որովհետև նախկինում որևէ տեղ ձեզ չենք տեսել։ Ես նախկինում ղեկավարել եմ սոցիալ-հոգեբանական իրավական աշխատանքները քրեակատարական ծառայության, դուք չեք տեսելը, դա էլի ձեր սուբյեկտիվ հարցն է։ Ասում եմ, եթե Սրբուհի Գալյանի ընկերուհին չլինեիք, այդ պաշտոնին չէիք լինի։ Ես չեմ կարող ոչինչ ասել դրա հետ կապված, հասարակությունը իրավունք ունի ցանկացած ձև մեկնաբանի, ցանկացած գործընթաց։ Ներեք, էլի մի բան էլ ժամանցը մեծ նշանակություն Իհարկե, ես իմ անձնական կարծիքն եք, եթե հարցնում, միանշանակ հերքում եմ դա, որովհետև ես կարծիք ինչու եք ասում։ Որովհետև արդեն քրեակատարողական ոլորտի հետ կապված հարցեր եք ուղղում։ Դատապարտյալների նկատմամբ կապված մի հարց, ինքնասպանության դեպքերի հետ կապված տարբեր հասարակական կազմակերպություններ իրավասու անձինք հայտարարում են, որ այդ վիճակագրությունը ինքնասպանության ինքնասպանության ավելանում է եւ այդ ուղղությամբ ձեր ղեկավարության տակ գտնվող հիմնարկի աշխատանքները բավարար չեն գնահատում։ Ինչու՞ չի հաջողվում ձեզ այս խնդիրը լուծել։ Միանշանակ դա մեր համար ևս խնդրային իրավիճակ է քրեակատարական հիմնարկներում։ Մենք շատ գործոններ կան, որոնք որ նպաստում են այս տեսակ դեպքերի։ Նախ ի սկզբանե այդ քրեակատարական հիմնարկում մեծ է հոգեկան առողջության խնդիրներ ունեցող անձանց քանակը։ Մենք արդեն ունենք վիճակագրական տվյալներ եւ բացի այդ քրեակատարական հիմնարկը ինքնին արդեն ստրեսային իրավիճակ է առաջացնում անձանց համար եւ այդ հոգեկան առողջության խնդիրները եւ մնացած հոգեբանական խնդիրները ավելի սրվում են քրեակատարական հիմնարկներում։ Այլ հարց է, թե մենք ինչ խնդիրներ ունենք սրա հետ կապված։ Մենք մեծ աշխատանքներ ենք հիմա տանում, թե հոգեբանական գործոնները, հոգեբանական աշխատանքը ակտիվացնելու, թե անվտանգային գործոնները ակտիվացնելու եւ մեր համար եւս սա խնդրային իրավիճակ է եւ մենք փորձում ենք այս ուղղությամբ աշխատանքներ տանել եւ մեր խնդիրները լուծելով փորձել այս դեպքերը կանխարգելել։ Իսկ քրեակատարողականում տեղի ունեցած այդ դեպքը, որի ժամանակ դատապարտյալներին ծեծեցին, այդ դեպքը ձեր դեմ սաբոտաժ համարում եք, թե չէ, որովհետև մամուլում կար նաև վերլուծություն, որ ձեր տակը, այսպես ասած, փորում են ներքին օղակները։ Միանշանակ դա իրավիճակային ինչ որ դեպք ա եղել եւ իմ հետ ես ընդհանրապես չեմ կապում։ Իսկ ինչ վերաբերվում է այդ ձեր որակմանը, ծեծին, եւս դրա հետ կապված քրեական գործեր են հարուցվել եւ քրեական գործի քննության արդյունքով մենք կհասկանանք, թե դա եղել է ծեծ, դա եղել է ֆիզիկական ուժ, ֆիզիկական ուժի որոշակի սահմանազանցում, թե սովորական արձագանք է եղել քրեակատարական համակարգի կողմից։ Ժաննա Ալեքսանյանն ասաց, գցել են գետնին, վրայով քայլել են, պարզապես այնտեղ չի եղել, իմ տեղեկություններով։ Իրեն ահազանգել են, այո, դե դրա համար հիմա քրեական գործեր են հարուցվել եւ այդ քրեական գործի Ինչու են դատապարտյալները անընդհատ հացադուլ հայտարարում, ջրադուլ հայտարարում, բողոքում, զանգում լրագրողներին, բողոքում իրավիճակներ։ Ինչ է կատարվում առհասարակ, ինչու են նման խնդիրներ առաջանում։ Ոչ թե իմ կարծիքն է, այլ մենք վերլուծություն ենք անում ամեն տարի, տարբեր են պատճառները։ Պատճառներից մեկը բժշկական հարցերն են, մյուսը քրեական, հիմնականում կալանավորված անձանց մասով են այս դեպքերը լինում, քրեական գործի հետ կապված անհամաձայնությունները եւ նաև լինում են քրեակատարական համակարգի կողմից։ Կա, իհարկե կա պահման պայմաններ։ Վարուժան Ավետիսյանը, եթե չեմ սխալվում, մենք ունենք ընկերոջ հետ միասին բավականին ծավալուն զեկույց էին հրապարակել։ Վարուժան Ավետիսյանի զեկույցի վերաբերյալ ինչ կարող եք ասել, այնտեղ տեղ գտած հայտարարությունների հետ կապված համաձայն եք։ Այս պահին ուսումնասիրում ենք եւ ըստ կետերի մենք դրանք կանդրադառնանք անպայման։ Սուտ չէ ձեր տարածած հաղորդագրությունը առ այն, որ անկողիններ էին այրել դատապարտյալները, որովհետեւ իրենք վստահեցնում են, իրենք որտեղ որ քնում են, հաստատ դա չեն այրի, իմանալով որ ցմահ ազատազրկված են եւ հավերժ Դատապարտյալներից մեկը սավան էր այրել, որը որ հետագայում արդեն պարզ դարձավ եւ համապատասխան արդեն քրեական գործը, ինչպես ասացի, հարուցվել եւ դա էլ որպես ապացույց տրվել է նախաքննության մարմնին։ Նաև ձևակերպումներ կային, որ զոն նայողների դեմ ինչ-որ պայքար է ընթանում, փորձում են ցույց տալ նախարարի ձեր գերակայությունը, այս մասով ինչ կասեք։ Գերակայության ցույց տալու կարծում եմ որևէ խնդիր չկա, սա նաև քրեական ենթամշակույթի դեմ պայքարի տարբերակներից մեկն է։ Բայց դե մենք տեսնում ենք, որ օրինակ ազատ են արձակվում այնպիսի մարդիկ, ովքեր սպանության պատվիրատու են, որպես նաև հանրության մոտ այդպիսի ընկալում կա, այդպիսի մեղադրանքներ կան, օրինակ Չաղ Ռուստամի հետ կապված։ Չաղ Ռուստամի հետ կապված։ Չեմ կարող մեկնաբանել, որովհետև